Ըստ Թումանյանի բալադի, կարճ-կարճ մի փարվանարքա կար, ով չնաշխարի գեղեցկությամբ դուս դրուն էր, արքան կանչում է Կովկասի բոլոր կտրիչներին մրցության, որպեսի տեսնի, թե ով է արժանի դստեր սիրուն։ Աղջիկը, սակայն, ճարպկության մրցությունը չի համարում ճիշտ և անկեղծ սերը գտնելու համար առաջարկում է կտրիչներին բերել սիրո անշեջ հուրը։ Կտրիչները թրչում են աշխարի 4 կողմը, այդպես էլ չկարողանալով գտնել անշեջ սիրո հուրը, և աննման գեղեցկուհին մնում է մենակ։ Նրա արցունքից գոյանում է լիճ, որը ծածկում է ամրոցն ու քաղաքը։ Ասում են, անշեջ հուրը փնտրող կտրիչները վերածվել են թիթեռների, և մինչ օրս հուր և կրակ տեսնելով նետվում են նրա մեջ, որպեսի տանեն փարվանա գեղեցկուհու մոտ, բայց այդպես էլ ոչինչ անում են. Thank you.